Հանրակացարանային անմխիթար պայմաններ ու անմարդկային կյանք։ Ավարտն իր երկու անչափահաս երեխաների հետ Վանաձորի հանրակացարանում է ապրում։ Պայմանները վատթար են, բայց կինը մի կերպ կարողանում է կերակրել երեխաներին։ Սակայն նա անզոր է պայքարելու որդու հիվանդության դեմ։ Որդին ընդամենը 15 տարեկան է, բայց օրեցօր գիրանում ու թուլանում է։ Կնոջ խնդրանքը վլայից մեկն է՝ օգնել որդուն ոտքի կանգնեցնել։ Նա պետք է դիետիկ սնունդ ընդունի, նիհարի, որ կարողանա վիրահատության ենթարկվի, սակայն կինը գումար չունի, որ որդուն ապահովի դիետիկ սնունդով։ Ինքը խնդիրներ ունի։ Ուրեմն իր մոտ էս շատ դեղորայք ստանալու պատճառով ինքը առաջացել է ճարպակալում։ Իր մոտ այս խնդիրն է։ Այ տղայի համար կապահովի առողջ ապրելակերպ։ Տղայի սննդի հետ կապված խնդիրը ֆլայը կլուծի, օգնելով նրան ապրել բնականոն կյանքով։ Այս սնունդը ինձ համար շատ մեծ նշանակություն ուներ, որովհետև ես այս սնունդի շնորհիվ կկարողանամ նիհարել որոշ չափով, ու սա ինձ համար շատ մեծ օգնություն է։ Առաջընթաց իմ մոտ կեղնի մեծ կնիհարեմ ու լավ կլինի էլի արդեն։ Մեկ ամիս անց փոփոխությունը տեսանելի է, տղան նիհարել է, եւս երկու ամիս ու պատրաստ կլինի վիրահատության։ Հա, եւ տարան բժշկի մոտ, իր ասեց, որ շատ մեծ առաջընթաց կա, ինքը 118 կիլո էր կշռվում, հիմա այս պահի դրության կշռվում է 109 կամ 110 կիլոգրամ։ 108 դաժե իրան կշռել են, ես կոնկրետ չեմ հիշում, գրված է իր մոտ։ Ասել ես նրան, որ արդեն առաջ ընթաց կա, իմ երեխան նիհարելա։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել Fly կազմակերպությանը, որ ինձ օգնեց, որպես ես կարողանամ նիհարեմ։ Իրանց օգնությունից հետո շատ բան փոխվեց, ես սկսեցի նիհարել ու այս անգամ էլ, որ արդեն սկսեմ էլի կնիհարեմ, ու առաջ կահագին առաջ ընթացքի մոտ կա։ Ֆլայն այսպիսով եվս մեկ ճակատագիր փոխեց, եվս մեկ ընտանիքի ապրելու հնարավորություն ընձեռեց։